ինձ համար հայ երեխայի հովանավոր լինելը անկեղծ ասած բարեգործություն չի։ Առնվազն ինձ համար դա պարտականություն է։ Եվ ես շատ ուրախ եմ, որ այս ծրագիրը World Vision-ը սկսել է, որը բոլորին հնարավորություն է տալիս մի փոքր թեթևացնել խոցելի ընտանիքների հոգսը։ Նաև գիտակցում եմ, որ դա ամբողջությամբ չի լուծելու խնդիրը, բայց առնվազն ոնց որ խղճի հանգստություն, որ ես ինչ-որ մի ընտանիքի, որ ապրում է մեր երկրում, հոգսը թեթևացնում եմ։